Հայաստանն առաջին չեմպիոնն ունեցավ Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում ընթացող ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում 81 կիլոգրամ քաշային կարգում բոլորին հետ թողեց Ռաֆայել Հարությունյանը։ Երիտասարդների աշխարհի բրոնզե մեդալակիր Եվրոպայի մինչև 23 տարեկանների չեմպիոնը երկամարտում գրանցեց 354 կիլոգրամ։ Այս քաշային կարգում Հայաստանի մյուս մասնակից Կարեն Մարկարյանը երկամարտի 337 կիլոգրամով զբաղեցրեց 4-րդ տեղը։ Թենիսի Ֆրանսիայի մեծ առաջնությունում հայտնի են կիսաեզրափակիչի զույգերը։ Տղամարդկանց մենախաղում եզրափակիչի ուղեգրի համար կպայքարեն իսպանացի Ռաֆայել Նադալն ու Գերմանիայի ներկայացուցիչ Ալեքսանդր Զվերևը, խորվատ Մարին Չիլիչն ու նորվեգացի Կասպեր Ռուդը։ Կիսաեզրափակիչի հանդիպումները տեղի կունենան հունիսի 2-ին և 3-ին։ Ռոլան Գարոսի մրցանակային հիմնադրամը 43 միլիոն 600 հազար եվրո է։ Իտալական Ռոմայի Պորտուգալացի գլխավոր մարզիչ Ջոզե Մորինյոն ցանկանում է իր ղեկավարած թիմում տեսնել Մադրիդի Ատլետիկոյի 28-ամյա արգենտինացի կիսապաշտպան Ռոդրիգո Դե Պաուլին։ Մորինյոն Դե Պաուլին համարում է հավասարազոր փոխարինող Հայաստանի հավաքականի նախնի կիսապաշտպան Հերիխ Մխիթարյանին, որը մոտ է Իտալիայի չեմպիոն Միլանի Ինտեր տեղափոխվելուն։ Ուդինեզեի նախնի ֆուտբոլիստի ծառայություններով հետաքրքրված են նաև Ինտերն ու Նապոլին։ Մեկնարկեց ֆուտբոլի UEFA-ի ազգերի լիգայի նոր մրցաշրջանը։ Ալիգայում առաջին հանդիպումն անցկացրին Լեհաստանի և Ուելսի հավաքականները, 2-1 հաշվով կամային հաղթանակ տարան Լեհ ֆուտբոլիստները։ Ալիգայի 4-րդ խումբում ընդգրկված են նաև Նիդերլանդների և Բելգիայի հավաքականները։ Աշխարհի առաջնության ընտրական փուլի պլեյ-օֆի կիսաեզրափակիչում Ուկրաինայի հավաքականը հյուրընկալվեց շոտլանդացիներին և առավելության հասավ 3-1 հաշվով։ Ուկրաինայի թիմից աչքի ընկան Անդրեյ Յարմոլենկո, Ռոման Յարեմչուկը և Արտյոմ Դովբիկը։ Շոտլանդիայի հավաքականից հաշվի տարբերությունը վերջնամասում կրճատեց Սելթիկի կիսապաշտպան Կալում Մագրեգորը։ Հունիսի 5-ին նախատեսված եզրափակիչում Ուկրաինայի հավաքականը կհյուրընկալվի Ուելսի թիմին։ Արգենտինայի և Իտալիայի հավաքականները Լոնդոնի Ուեմբլի ստադիոնում տեղի ունեցած խաղում վիճարկեցին միջմայր ցամաքային գավաթը։ Առաջին անգամ այս ձևաչափում անցկացված հանդիպումը կոչվում է ֆինալիսիմա։ 3-0 հաշվով առավելության հասավ Արգենտինայի հավաքականը։ Աչքի ընկան Լաուտարո Մարտինեսը, Անխել Դի Մարիա և Պաուլո Դիբալան։ 2 գոլային փոխանցում կատարեց PSG-ի հարձակվող Լիոնել Մեսին։ Ֆինալիսիման կդառնա ավանդական։ Բարսելոնայի իսպանացի պաշտպան Ժերար Պիկեն ու կոլումբացի երգչուհի Շակիրան բաժանվել են։ Պատճառը ֆուտբոլիստի բազմաթիվ դավաճանություններն են։ Պիկեն արդեն մի քանի շաբաթ մենակ է ապրում իր հին բնակարանում։ Նրան հաճախ նկատում են գիշերային ակումբներում կանանց ինտերակցիայով։ Պիկեն ու Շակիրան միասին են 2011 թվականից ունեն 2 երեխա։ Նրանք պաշտոնապես ամուսնացած չեն։ 2017-ին ևս իսպանական մամուլը գրել էր, որ Պիկեն ու Շակիրան բաժանվել են և մի քանի ամիս միասին չեն եղել։